Այս երկար ու ձիգ ճանապարհը, որը Շիրակի մարզկենտրոն Գյումրուց 18 կիլոմետր հեռվում է և որը ծկվում է Ախուրյանի ձախակողմյան Հողմաջուր գետի աճափով, ջրածոր են ասում։ Արտաքինից սովորական թվացող գյուղում խնդիրները շատ են։ Օրինակ, այս երեխաները խաղալու տեղ չունեն։ Ասում են, խաղում են այնտեղ, որտեղ պատուհաններին հակառակ ազատ տարածք կա։ Ինքնուրույն սովորում են լավ ֆուտբոլ խաղալ։ Երբեմն էլ հարվածներն ուժեղ են ստացվում։ Ապակի չջարդելու համար հիմնականում գոմերի ետևում են խաղում։ Մեզ տեսնելուն պես առաջին խաղակեսում դադար են հայտարարում։ Ուզեմ որ մեծանամ մխտարարներ, լավ ֆուտբոլիստ։ Ուզեմ որ մեծանամ Մեսսիի պես ֆուտբոլիստ։ Դավիթն ասում է, ֆուտբոլիստ դառնալու ցանկությունը կապված է նրա հետ, որ գյուղում գոնե գնդակով խաղալու տարբերակ կա, իսկ այն բշամարտով զբաղվելու համար չկա։ Ես ուզում եմ պարապել քաղաքում։ Ինչ պարապես։ Պարապել։ Ինձ կամ մեր գյուղներն են։ Ինչ լիներ ձեր գյուղում։ Կարուսել։ Խաղեր։ Գրիգորյանների տանը 4 երեխա է մեծանում՝ հայոց բանակի ապագա զինվորներ, ֆուտբոլիստներ ու նաև բժիշկ։ Բայց բժիշկ դառնալու համար ես ի՞նչ ապրեմ։ Սովոր։ Տիկին Արմինեն երեխաների ապագան Հայաստանից դուրս չի ուզում։ Գյուղից դուրս տեսնում է։ Ասում է նաև, որ հույսն է շնչում է նոր գյուղը, որը ինչպես խոստանում են, հարմարություններ է ունենալու եւ ավելի լավ պայմաններ։ Կարճ ասած, 4 երեխաների ապագան Կապսի ջրամբարի հետ է կապվում։ Հակառակ դեպքում, ինչպես գյուղի մյուս երեխաները, ինչ որ մի տարիքից անցնում են հովության։ Մայրը այդ ապագան իր երեխաների համար չի ուզում։ Միայն խարի խմպակար, են էլ թագետին, շատ մեծ սիրով երեխաները մասնակցում էին խմպակին, ենկան դուման էլ մի բան չէր, որ չկարողանային։ Թագետին էլ խմպակը, հիմա ուզում ենք գյուղից աղջիկա, որ սովորում է, եթե հնարավոր լինի, իրեն խնդրենք, կա վճարովի պարտա երեխաներին դպրոցում։ Տեսնենք ոնց կլինի սեպտեմբերից։ Եթե ուզում ենք ֆուտբոլի տալ, բասկի տալ, ինչ-որ շախմատի չկա, ոչ մի զբաղում երեխաների համար չկա։ Համակարգիչն է, այն էլ մի քիչ ուղարկում ենք դուրս, գնում ենք ֆուտբոլի, ֆուտբոլի դաշտ է, իբր դաշտ է, ֆուտբոլի հետ բաները չկա, ընկալով վազվզում են, մի քիչ ցրվում են այդ էլ, ոչ զբաղմունք ունեն, ոչ հետաքրքրություն ունեն, մեծս ուզում է բժիշկ դառնալ, տեսնենք ոնց կլինի։ Հույս ունենք, որ եթե գյուղ սարքեն մի քիչ քաղաքի մոտ, կարողանանք ուղարկել պարապմունքների։ Հիմա ասենք հնարավոր չի իրենց տանել իրեն։ Պասպորտ գյուղում անմիջապես չի մտնում, գյուղի տակից գնում է դեպի Ամասիա, ասենք մենք մեքենա ունենք, բայց տանով չունենք, զբաղված են շատ, գյուղի գործը շատ շատ է։ Գնանք, որ մշակույթի տուն նույնիսկ ասեցին, որ կարող է բացվել, միգուցե ինչ-որ խմպակներ լինի, մասնակցեն երեխաները։ Ջրածոր գյուղը տուժել է 1988-ի երկրաշարժից և շատ տներ դեռևս վթարային վիճակում են։ Միայն կոսմետիկ վրանորոգումներ են կատարել բնակիչները, քանի որ մի քանի տարի է խոսակցություններ կան, որ ջրամբար են կառուցվելու և գյուղը տեղափոխելու են։ Ռաֆիկ Գրիգորյանը 68 տարի ապրում Ջրածորում, տան մեջ սյուն է ամրացրել, որ հանկարծ թորներին վնաս չտա վթարային տանիքը։ Յոլա արտան տեսնի ինչ եղավ։ Հիմի վատիբային գոմերը ես մեր սենյակներից լավ։ Ռաֆիկ պապն ինչպես բոլորը ինքն էլ է սիրում իր ծննդավայրը, սակայն այսօր ծննդավայրում ապրելը շատ դժվար է իր երեխաների ու թոռների համար։ Անասնապահությունը միակ ապրելու ձևն է, քանի որ հողատարածքներն անջրթի են։ Իրենք հույսը դնում են եղանակի վրա ու ամեն օր պայքարում ապրելու ու օրվա հացի համար և երազում, որ իրենց գյուղում կանգ կառնի վերարտադրվող աղքատությունը։ Բարեկեցին ապրել, մեր թորը մենք ոչինչ չենք տես, բացի նախապայից ու չոբանությունից ոչինչ չենք տես, մեր երեխաները նույն մեջ են, գոնես գյուղն որ կառուցեն, գոնես որ սպորտ ձալեր կունենան, որ ակումբներ կունենան, երեխաները կհաջախեն, որ բան կսորվին։ Կապսի ջրամբարի շինարարությունը սկսվել է դեռ 1985-ին, սակայն 93-ին դադարեցվել է, երբ պատվարի բարձրությունը նախագծային 73-ի փոխարեն հասցվել է ընդամենը 20 մետրի։ Այսօր գյուղին հատկացնում են 40 հեկտար տարածք, կառուցելու են դպրոց, հրապարակ, գերեզմանոցների համար տեղ են հատկացնելու։ Այս ամենը մտնում է 40 հեկտարի մեջ, գյուղապետն է պատմում։ Բնակիչները նաև ցորենի արտեր ու մրգատու այգիներ էլ կունենան, որոնք ևս ջրի տակ են մնալու։ Նրանց ևս փոխհատուցվելու է տուն, արտուն, գույքագրել են։ Տուժողներ չեն լինի, վստահեցնում է 18 տարվա
գյուղապետը։ Ես այնպես եմ հիմնել պայմանագիր կապը, ես հասկանում եմ, միշտ լարագույնը, միշտ լարագույնը տալցին։ Այո, եթե համատեղության կարգով սարքվա, ես գյուղը անդեր կմնա։ Եթե ջրամբանը սկսվավ, պետք է սարքեն գյուղը միա ժամանակ։ Այսինքն համ դունձի սաղ իմս ըզնի ծենից տանից, հետո ինչու՞ մեկ գյուղը չածուցես։ Դե չէ երկուս նիրադին չի չեն ասել։ Էդ ինչ մեր ուտանասում բնականից արկելին չէ սոր պետության համար։ Հիմնա է ջրամբարին մենք ասենք թե եթե խելացի մտածես այո պետք է ջուրը բոլորս է պետք է։ Բոլորս է պետք է։ Ես ջրամբարը մենակ մեզի չէ սա Հայաստանի նյութ։ Հա։ Պետք է ասենք հետո էլ էստեղի համան գիտի այդպես տաների վիճակը տեսակելի։ Չեն թողի սարկելու մածած այն գոմանը չկա։ Գոնադիկ ինչո՞ւ պետությունը մեր բանը սարկել։ Սա հիմնականում մենակ դրոսն ենք սարկել։ Մինչ պատկան մարմինները համապատասխան աշխատանքներ են տանում նոր ջրամբարի կառուցման համար, ջրածորի 72 տանիքների ապագան նոր գյուղի հետ կապելով երեխաները պահմտոցի են խաղում։ Ու եթե խաղը մինչ 2020 թվական հասնի, պահմտոցու ավարտին երեխաները նոր գյուղի վերաբնակեցմանը կմիանան։ Անահիտ Կարապետյան, Վաչե Մատինյան, Մոլորակ, Շիրակ, Ջրածոր։